Սիրելի բարեկամներ, մենք շարունակում ենք հետևել Աստղիկ բժշկական կենտրոնի զարգացումներին։ Մենք գիտենք, որ Աստղիկ բժշկական կենտրոնը բազմապրոֆիլային է, եւ այսօր մենք անդրադառնալու ենք նյարդավիրաբուժությանը, խնդրում եմ դիտել տեսանյութը։ Տվյալ պահին գործ ունենք 73 տարեկան հիվանդի հետ, որի հիվանդանոց դիմելու պատճառը եղել է ստորին վերշիկների ոտքերի առաջող թուլությունը։ Կատարված MRT հետազոտությունը հայտնաբերել է ողնուղեղի 7-րդ պարանոցայինից մինչև 2-րդ կրծքային ողը ձգվող արտաողնուղեղային ուռուցքի պատկեր։ Ինչի կապակցությամբ այսօր պլանավորում է կատարել վիրահատություն, հեռացնել ուռուցքը, ինչը կբերի ողնուղեղի դեկոմպրեսիային, այսինքն ճնշման վերացմանը, և հիվանդը շանս կունենա վերականգնելու ոտքերի ուժը։ Սիրելի բարեկամներ, տաղավարում է Աստղիկ բժշկական կենտրոնի նյարդավիրաբուժության բաժնի վարիչ, բժշկական գիտությունների թեկնածու Ավետիս Կիրակոսյանը։ Բարև ձեզ, Ավետիս, շնորհակալություն, որ եկել եք։ Միշտ մտածել ենք, որ նյարդավիրաբուժությունը ամենաբարձրն է, ես կարծում եմ, որ սրտային վիրաբուժությունից էլ ավելի, որտեղ ձեր այդ սուբստրատը, ինչի վրա դուք աշխատում եք, անհասկանալի է։ Ուղեղը, նյարդային հյուսվածքը, մնացած օրգանները ավելի պարզ են։ Ստամոքս, 1/3-ը հեռացրինք, լրիվ պարզա, կարաս մարդում բացատրես, ուղեղը քեզ կարողանում բացատրես, ինչ արեց բժիշկը իրեն հետ, բայց ամեն դեպքում մենք գիտենք, որ դուք գիտեք ինչ եք անում, դուք վստահությամբ եք այդ անում, և տեսեք, Աստղիկ բժշկական կենտրոնը արդեն 3 տարի կարելի ասել, որ կա, և Աստղիկի էքսպերիմենտը շատ մաքուր է, այսինքն ստեղծվեց մի անգամից, զրոյից կարելի ասել, հիվանդանոց, որը մի անգամից սարքավորվեց ամենավերջի խոսքով, և դուք էլ արդեն բանի մաց փորձ ունեցող բժիշկներով եկաք, սկսեցիք աշխատել։ Հիմա կարող եք ասել այն պահից, որ դուք եկաք, սկսեցիք աշխատել, դուք Անդրանիկ Իշխանովիչը որպես կլինիկայի ղեկավար, ի՞նչ էր ու հիմա համեմատած դրա, ինչի եք դուք հասել։ Դոկտոր Դավիթ, պրագմատիկ նկատառումներից ելնելով կարող եմ ասել, որ 3 տարվա ընթացքում մեր մոտ շարունակական աճը նկատվում, առանց ավելորդ համեստության եմ ուզում ասել, որովհետև եթե օրինակ առաջի տարվա ընթացքում մեր վիրահատությունների քանակը մոտ էր 200-250-ի, հաջորդ տարի մոտ էինք արդեն 400-ի, վերջին տարվա տվյալներով մեր վիրահատությունների քանակը կազմել է մոտ 500 վիրահատություն։ Ճիշտ է, միակ որոշիչ փաստը ոչ թե վիրահատությունների քանակն է, այլ որակը, ինչի առումով կարող եմ ասել, որ հիվանդների ապաքինումը, մահացության տոկոսը, բարդությունների աստիճանը նույնիսկ ինչ-որ չափով ցածր են ընդունված միջակերտավոր նորմերից։ Հաշվի առնելով, որ մեր բաժանմունքը մասնագիտացած չի ինչ-որ կոնկրետ նեյրովիրաբուժական ճյուղի վրա, այսինքն մենք զբաղվում ենք և գանգուղեղային վնասվածքներով, և ուռուցքային հիվանդություններով, և ողնաշարային դեգեներատիվ հիվանդություններով, ունենալ բարդությունների տոկոս մոտ 3%, դա համարվում է գերազանց ցուցանիշ։ Շատ գերազանցա, որովհետև մենք սովոր ենք, որ նյարդավիրաբուժականը շատ բարդություններ կարող է տալ, և դա ոնց որ թե համարվում է նորմալ։
դրա համար եմ ասում, եթե ինչ որ նորմա կարելի է համարել, մեր 3% է ուղղակի դրական տոկոսը ցուցանիշ է։ Ինչ նոր տեխնոլոգիա կարող եք ասել, որ ասես որակային ձևով ինչ որ բանով լավացրեց ձեր աշխատանքի գործունեության հնարավորությունները։ Սկսեմ նրանից, որ ինչը մեզ ուսենց ասեմ կոմֆորտն է աշխատել, որովհետև մեր ղեկավարությունը, իդեմս մեր տնօրենի Ասատուր Մարատիչի, միշտ բաց են ցանկացած քննարկման համար, իսկ որոշ դեպքերում նույնիսկ իրանք են խթան հանդիսանում ինչ որ նոր բանի ներդրման, զարգացման եւ այլն։ Այսինքն մենք հանգիստ գործնական պայմաններում ցանկացած տեսական միտք կամ, չգիտեմ, պրակտիկ ինչ որ ներդրմանը, նոր բանի ներդրմանը վերաբերող, մենք հանգիստ կարող ենք քննարկել մեր տնօրինության հետ եւ դրական ինչ որ մի ստանալ դրական լուծում, այո։ Դրա շնորհիվ, ու սենց ընդհանուր ասեմ, դրա շնորհիվ աստղիկ կենտրոնը համարվում է լավ կենտրոն այն առումով, որ ցանկացած հիվանդ համակցված վնասվածքներով, ու ենթադրենք, եւ սրտի վնասումով, եւ ողնաշարի վնասումով, եւ ներքին օրգանների վնասումով կարող է մի կենտրոնում ստանալ անհրաժեշտ բոլոր բուժումները, ինչը եւ բարենպաստ է ազդում հիվանդի առողջացման վրա եւ հարմար է հիվանդին։ Ժիշտ Կիրակոսյան, գիտեք ինչ հիշեցի, շտապ դեպքերը, որոնք շատ ժամանակ լինում են վնասվածքներ եւ այդ ծեր ասած բազմատեսակի, ասենք թե եթե դա ավտովթար է, ես հիշում եմ, որ եթե ինչ ուզում ալինի ակնհայտ ինքը ունի կոտրվածքներ, ունի ինչ որ փայծախի վնասված եւ այլն, բայց եթե նա ուներ նաեւ գանգուղեղային, ոնց որ ասած առաջնահերթը դառնում էր դա եւ գնում էր անպայման մի հիվանդանոց, որտեղ կա նյարդավիրաբույժ կամ նյարդավիրաբույժը կանչվում էր, առաջնայինը միշտ վերցվում էին ուղեղինը, չէ՞, ուղեղի խնդիրը։ Որպես օրենք եւ տվյալ դեպքում, քանի որ աստղիկը օր ու գիշեր ոնց որ ասած ընդունում է հենց շտապ օգնության հիվանդերին, այդ ձեր բազմապրոֆիլությունը շատ ժամանակ եք կիրառել, այտենց ասենք, որ մեկ էլ հանկարծ բոլորը հավաքվում եք համարյա ամեն օր, ամեն օր, այո, որովհետև շատ հիվանդներ են դիմում այս շտապ դեպքերում, բոլոր բաժանմունքներում կա հերթապահ անձնակազմ, այսինքն դա ինչ որտեղ վստահությունը մեծացնում է, որովհետև արդեն գիտես, որ եթե աստղիկում է, ինքը ոչ մի պրոֆիլի տեսակետից չի մնա անուշադիր, չէ՞, կարիք չի լինում մասնագետ ուրիշ տեղից հրավիրել, ասենք ասեմ, ինչ ավելոր ժամանակի կորուստ կհանգստանա։ Ես շատ կերասում ինչ պետք է լինի, որ աստիկ ինչո մի տեղից հրավիրվի մասնագետ, միգուցե միայն բավականին բարդ դեպքերում, որոնք չոր տևական են, կոնսիլիում հասկացողությունը կարելի անել, բարբերաբար կոնսիլիումներ արվում են մեզ մոտ, եւ եթե մասնագետը ինքը ուրիշ հիվանդանոցից է, իհարկե նա պետք է գա եւ իրար հետ որոշեք։ Ինսուլտների ծրագիրը, որը հիմա սկսել է նախարարությունը, այդպես ինտենսիվությամբ, ես գիտեմ, որ երկու բուժկենտրոնում սկսվել է, աստղիկի անունը ես չտեսա, դա ինչից է, չեք ուզում մասնակցեք, թե որոշ ժամանակ հետո միանալու եք այդ ծրագիրը։ Հարցը գտնվում է քննարկումների փուլում, ավարտից հետո արդեն պարզ կլինի։ Բայց դուք գտնում եք, որ դուք կարող եք արդեն, դուք էլ կարող եք մասնակցել, թե ինչ-որ բան պակասում է, ասենք թե սարկա պակասում։ Ցանկացած մեր պրինցիպը հետևյալն է, ցանկացած բանի մեջ մտնելուց առաջ մենք պետք է մեզ պատրաստված կանք, պատրաստ կանք այդ ամեն ինչին մտնելու, քանի որ պատասխանատու ծրագիր է, եւ գտնում եմ, որ որոշ ժամանակ անց հստակ պատասխան կունենանք, կմտնենք ծրագրի մեջ, թե չէ։ Ճիշտ Գիրակոսյան, վերջի հարցը ստամ, նյարդաբանական խնդիրներ ու նյարդավիրաբուժական շատ ժամանակ գտնվում են իրար կողք, ոնց որ ասած, եւ տարբերությունը երբեմն գտնելը դժվար է։ Աստղիկում դուք ունեք շատ հզոր նյարդաբանական կլինիկա, Հովանես Մամվելյանն է ղեկավարում, իրան շատ սիրում ենք մենք, եւ ձեր այդ իրար կողք գտնվելը նույնպես օգնում է, որ այդ
բանը դուք ավելի շուտ նկատեք, երբ ինքը նյարդաբանականից, որին կարելի է բուժել դեղերով, այլ մոտեցումներով, արդեն պետք ագա վիրաբուժական դաշտ։ Այդ սիմբիոզի մեջ առավել կարևոր է նյարդաբանի դերը, նյարդաբանի մոտեցումը, որովհետև ինչպես նախկինում ընդունված էր, նեյրովիրաբուժի մոտ հիվանդը հասնում է բազմաթիվ նյարդաբանական բուժումներ անարդյունավետ, անարդյունք ստանալուց հետո։ Մեր համագործակցության դրական պահը կայանում է նրանում, որ ցանկացած պահի նյուրոպաթոլոգը կարող է ունենալ նեյրովիրաբուժի կարծիք։ Եվ մեր նյարդաբանները այնքանով են պատրաստված, որ ենթադրենք բոլոր ցուցումներով վիրաբուժական հիվանդին, երբեք չեն փորձի ամիսներով բուժել դեղորայքով, իսկ անարդյունավետության դեպքում նոր քննարկել հարցը նեյրովիրաբուժի հետ։ Մենք անընդհատ կապի մեջ են գտնվում Հովհաննես Մորիսովիչի հետ, նյուրոլոգիայի բաժանմունքի հետ, ինչը տալիս է իր արդյունքները։ Եվ իհարկե չմոռանանք, որ տարբեր տեսակի շերտագրությունները շրջարի աշխատում են, և դա հսկայական տվեց այսպիսի զարգացում ձեր մասնագիտությանը, որտև եթե առաջ դուք կարողանում էիք մուրճիկով իմանալ, թե մոտավորապես որտեղ ուղեղի վնասվածքը, և այն դուք սա ուղղակի տեսնում եք ձեր աչքում, ճիշտ է։ Շատ շնորհակալություն։ Ձեզ եմ շնորհակալություն։ Մենք էլի կհանդիպենք։ Ես ուղղակի ուրախ եմ, և գիտեք ոնց, ես քանի որ հնուց եմ այդ ամեն ինչը տեսել, ուղղակի ես հիացած եմ նրանով, թե ինչ վիճակում է հիմա գտնվում մեր բժշկությունը, որ այդքան համարձակությամբ դուք կարողանում եք մտնել զոնաներ, որոնք առաջ ուղղակի կթվար, թե ընդհանրապես ձեռք տալ պետք չի, չէ՞։ Եղավ, շնորհակալություն, սիրելի բարեկամներ, մենք շարունակենք հաղորդումը։ Դե, սիրելի բարեկամներ, գիտեք ինչն է հետարքիր, ասիկ բժշկական կենտրոնը ներկայացնելով, մենք բացի նրանից, որ հասկանում ենք, որ լուրջ բժշկական կենտրոն է, շատ լավ բժիշկներ են, Ավետիս Կիրակոսյանի նման, ասեմ ձեզ, որ Ավետիս Կիրակոսյանը դա այն բժիշկներից է, որը առաքելությամբ բժիշկ է, և ինքը շատ քիչ ժամանակ ունի իր կյանքում ինչ-որ մի ուրիշ բանով զբաղվելու։ Նյարդավիրաբուժությունը ընդհանրապես այդպիսի ոլորտ է, և մյուս կողմից էլ ասիկ բժշկական կենտրոնը, որը հերթապահում է ամեն օր շուրջօրյա, չի թողնում մարդուն ունենալ անձնական կյանք, ես ձեզ ասում եմ ամբողջ պատասխանատվությամբ, բայց մենք կարողանում ենք հետևել նաև Հայաստանի բժշկության զարգացմանը, որովհետև եթե Հայաստանի բժշկության մեջ կա նորություն, դա մեծ մասամբ հենց ասիկ բժշկական կենտրոնն էլ ներկայացնում է, որովհետև տեսեք, ինչ ասես բժիշկը, եթե նորություն կա, նոր տեխնոլոգիա կա, ամեն ինչ արվում է, որ դա տրամադրվի բժիշկներին, բժիշկները շատ արագ կարողանում են տիրապետել դրան, և իրենք դա օգտագործում են մեր բոլորի օգտին։ Սիրելի բարեկամներ, Համաշխարհային բանկի օգնությամբ մի սեմինար կազմակերպվեց, որը վերաբերում էր ծխախոտի խնդիրներին, և թե ինչպես է այդ պրոցեսը գնում տարբեր երկրներում, հենց դա էր թեման, խոսքը գնաց Ուկրաինայի մասին, Ռուսաստանի մասին, Վրաստանի մասին, բոլորի ներկայացուցիչները կային, ես ներկայացնում եմ ձեզ տեսանյութը։ Ծխելու հետևանքով աշխարհում մահանում է տարեկան 6 միլիոն մարդ, որից 600 հազարը պասիվ ծխողներ են։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունն առաջարկում է ծխելու դեմ պայքարի նոր մոտեցում՝ օգնել ծխողներին թողնել վնասակար սովորությունը, մյուսներին էլ պաշտպանել երկրորդային ծխի վտանգավոր ազդեցությունից։ Այս օրենքը շատ վճռական դեր է ունենալու առողջ հասարակություն և առողջ սերունդ ունենալու մեջ, հատկապես ուղղված լինելու նոր սկսելը, նոր ծխելը սկսող երիտասարդ առողջության պահպանմանը, որովհետև ինչպես ցույց է տալիս միջազգային փորձը, հակածխախոտային քաղաքականությունները հիմնականում ազդում են այդ սեգմենտի վրա բնակչության, որոնք որ չպարզապես չեն սկսում ծխել, սկսած ծխախոտի գնի բարձրացումից, վերջացրած տարբեր վայրերում դրանց արգելքը և մարքեթինգային սահմանափակումները։ Մեկ հարկի տակ ու մեկ գաղափարի շուրջ հավաքվել են հարևան երկրների առողջապահության ոլորտի փորձագետները, փորձի փոխանակման ու համատեղ ուժերով ծխելու դեմ պայքարի առավել արդյունավետ ուղիներ գտնելու համար։ Այս հավաքը
ավելի շատ մեր գործընկերների համար էին, համարեր, ովքեր ունեն մտահոգություններ ցխախոտային, հակացխախոտային օրենսդրության ներդրման մասով, սկսած թե ինչպես այն կաշխատի, թե կձախողվի, վերջացրած պետությունը ինչ օգուտներ կստանա դրանից, թե հարկային մուտքերի, եկամուտների, տնտեսության մասով, թե փրկված ելիքի մասով, դրականը շատ այն էր, որ մենք տեսանք մի 3 այնպիսի երկրների օրինակ, որոնք որ իդենտիկ են, շատ մոտ են մեր երկրին, նույն Վրաստանը գրեթե ոչինչով չի տարբերվում, թե չափերով, թե տնտեսությամբ, թե մարդաշնչի հաշվով ընկած ՀՆԱ-ի չափով, թե բնավորության մարդկանց, թե մշակութային արժեքներով, այսինքն մենք որպես այդպիսին որևէ օրիգինալ չենք ես առումով, այսինքն բոլորը անցել են այս ճանապարհը, մենք էլ պետք է անցնենք։ Համաշխարհային բանկը եւս ներգրաված է Հայաստանում հակացխախոտային քաղաքականության մշակման գործընթացում։ Ուսումնասիրության համաձայն հարկերի ավելացումը ծխելու դեմ պայքարի ամենաարդյունավետ միջոցներից է։ So the World Bank has been engaged in tobacco control in Armenia for a significant Ներկայացված ուսումնասիրությունները ցույց են տվել, թե ինչպիսի տնտեսական շահ կարող է ունենալ երկիրը, եթե ավելացնի ակցիզային հարկը։ Զարմանալի է, բայց դա կարող է բերել 27 միլիոն դոլարի խնայողությունների։ Համաշխարհային բանկը պատրաստ է իր օժանդակությունը ցուցաբերել Հայաստանին թե քաղաքականության մշակման, թե փորձագիտական վերլուծություններով, գիտելիքներով եւ թե ֆինանսական միջոցներով։ Մասնագետները նշում են, որ ծխախոտի թանկացումը թույլ կտա կանխել շուրջ 88,000 վաղաժամ մահացության եւ 22,000 աղքատության դեպքեր, ինչպես նաեւ կօգնի խնայել այն գումարները, որոնք պահանջում է ծխելու հետևանքով առաջացող հիվանդությունների բուժումը։ 2012 թվականին Ուկրաինայում ընդունվել են շատ կարևոր հակածխախոտային օրենքներ, որոնք իրենց մեջ ներառում են գովազդի արգելք, ինչպես նաև ծխախոտի տուփերի վրա թեմատիկ նկարների պատկերներ։ 2010 թվականին Ուկրաինայում ծխող էր բնակչության 25%-ը, իսկ 2017 թվականին այդ թիվը կրճատվել է, դառնալով 20%։ Ակնկալվում է, որ ծխախոտի դեմ նպատակաուղված ու համալիր պայքարի արդյունքում կնվազեն ծխախոտով պայմանավորված հիվանդություններից մահացության եւ հաշմանդամության դեպքերը, կբարելավի կյանքի որակը եւ կավելանա կյանքի միջին տևողությունը։ Սիրելի բարեկամներ, շատ բժիշկներ տաղանդավոր մարդիկ են եւ սիրում են բացի բժշկությունից զբաղվել նաեւ ուրիշ արվեստի տեսակներով, ժանրերով, եւ Վիկտորիա Կոնսալտինգ ընկերությունը ստեղծել էր բժիշկների համար հնարավորություն ներկայացնել իրենց կերպարվեստը։ Շատ սիրուն նկարներ, այ գիտեք, ինչ ես չեմ կարող ինձ համարել կերպարվեստի մասնագետ, բայց երբ որ մտա սկսեցի շրջել բավականին մակարդակով, իմ կարծիքով պրոֆեսիոնալ կերպով կատարած նկարներ էին, ոչ թե ասենք թե ոնց որ պրիմիտիվ ձեռքով արված, երևում էր, որ մարդիկ շատ լավ տիրապետում են այդ գործը, բայց հետարքիրը գիտեք ինչներ, մենք այնտեղ տեսանք Բժիշկ Խաչիկյանին, մաշկաբանության և կոսմետալոգիայի ամբիոնի վարիչը, բժշկական համասարանի, որը այն հարցին, թե ինչ է ինքը, ինքն էլ է սիրում կերպարվեստը, թե չէ, ինքը ասաց, իհարկե սիրում է, բայց այդ օրը պետք է լինի բացումը, այդ միջոցառման բացումը իր կողմից գրված երաժշտությամբ։ Ինքը գրել էր մի շատ հետաքրքիր, այսպես ասած, երաժշտական գործ, որը հնգյակը ներկայացրեց, և մենք ձեզ տալիս ենք այդ տեսանյութը։ Երաշխություն ստեղծագործելու ցանկությունը շատ վաղուց է իհարկե առաջացել, կարևոր այն դատարկ տեղում չի եղել, ես ունեմ իհարկե նախնական երաշխական կրթություն, հետո շարունակել եմ այն Երևանի պետական բժշկական համալսարանում, այն ժամանակ կար կամերային նվագախումբ, հիմա դժբախտաբար այն չկա, մենք պատիվ ենք ունեցել նվագել նաև այդ նվագախմբում, 6 տարի համերգներով հանդես գալ տարբեր խորհրդային եւ ոչ միայն խորհրդային հանրապետություններում, դրանից հետո մի փոքր երաժշտության հետ կապը դարձել էր կրավորական, բայց հետագայում այն նորից ակտիվացավ եւ ես ստեղծեցի մի քանի այդպիսի ստեղծագործություններ, Կապրիչը, Ջութակի եւ Դաշնամուրի համար սյուիտը, որը պատիվ ունեցա ձեզ ներկայացնելու այսօրվա այս մեր հավաքին։
երաժշտությունը ընդհանրապես այս այսօրվա մեր հավաքի համատեքստում ներկայացվում է երաժշտաբուժության իմաստով։ Ես չեմ հոգնում կրկնել, որ Omnium Artium Medicina Nobilissima Est, որ արվեստներից ամենավեհագույնը բժշկությունն է, եւ եթե որ բժիշկները ստեղծագործում են, կարծում եմ դա ընդհանուր գործին շատ օգտակար է լինում։ Սիրելի բարեկամներ, այս հեռախոսահամարները, որը դուք տեսնում եք, նրա համար են, որ դուք մեզ զանգահարեք։ Ես կպատասխանեմ ձեր հարցերին, որոնք վերաբերվում են բժշկությանը։ Շնորհակալություն, ստեսություն, մի հիվանդացեք։